Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք, ես լավ եմ և իհարկե ինչպես միշտ նույնը ձեզ եմ ցանկանում, հուսամ, որ դուք նույնպես լավ եք և սկսենք մեր հերթական վլոգը։ Փետրվարի 16-ից մինչև 19 կներկայացնեմ ձեզ այս վլոգում ու նաև մեր եղանակի կտրուկ փոփոխությունները շատ հետաքրքիր ու գեղեցիկ են։ Ինչ ահավոր եղանակ է, թուղ, պամպամած, քամի, նայեք ջունը սաղ քամին տվեստ է ալցրե, աշխատանքից տուն եմ գնում, օրս ավարտել եմ աշխատանքային ու Այսենց ահավոր տհաճ եղանակա, պրտում երեկվան ժամը 5-ն է всего лишь, բայց նայեք ինչ սիրուն է, հլը ինչ բուքը բորան, երկինքը պարզ է, թխված չի, բայց հլը քամին տվես աղլացրել աստեղ էր քջոնը, պադեզները սաղ սենց ջուն է։ Դե սենց սկսեմ վլոգս, բոլորիդ բարի երեկո սիրելիներս, գիշեր ոնց որ ասած երեկոյան ժամի եմ սկսել, նայեք բուք է սկսել։ Դե սենց քամի է սկսվել, շատ տհաճ օր սկսեցի մինչ այլոց, ովքեր տեսել էին YouTube-ի մեր գեղեցկուհու կիսված անշնորհքությունները, որի համար ես ինձ եմ ասում շնորհակալ եմ, մալադեց քեզ Նելի աղջիկ, դու մարդկանց լավություն արա, որ միայն վատությունը ստանաս, այդպիսի բան չէի սպասում, բայց ամենայն դեպս չկոտրվեցի, դուրս եկա աշխատանքի, որից հետո հիմա տուն եմ գնում, երևի կմիանանք ուղիղ եթեր, կքննարկենք ամեն ինչ այնտեղ, որովհետև ես իմ վլոգներում չեմ ուզում կեղտոտ բաներից խոսամ, ուղիղ եթերներում կքննարկենք ամեն ինչ։ Վլոգներս բարի մարդկանց, բարի խոսքերի և բարի գործողությունների, գործերի համար է, իմ բարությունը, իմ դեմա դուրս եկե ժողովուրդ ջան։ Да сегодня просто шикарное солнышко вышло, вот, греет нас, снега очень много, я как всегда в рабочем обстановке, пойдем сейчас чай, кофе пьем, тут столько снега. Солнышко. Тут такая, ничего, что минус 11 мороз. Вышла без шапки, как всегда. Турсемеки. Առանց գլխարկի, առանց գեղեցիկ տարածքները, մի հատ սուրճ խմենք ու երևի թե տուն գնանք։ Սիրելիներս, երկու գեղեցիկ աշխատանքային օր, մեկ օրը տեսակ ամբողջ օրը բուք ու բորան, մյուս օրը տեսակ անմիջապես պայծառ եղանակ։ Ինձ էլ էր թվում, թե աշխատանքից հետո տուն կգնամ, բայց ոչ, տեսեք ինչ գեղեցիկ տեղ հյուր եմ եկել, ինձ հյուր են հրավիրել։ Այստեղ աշխատում է իմ շատ սիրելի վարդս, որին գիտեք արդեն, ամեն վլոգներից մեջ ես իրեն մասին խոսել եմ, իմ ընկերուհին է, ում շատ եմ սիրում, Վարշավիր է աշխատում, մի սալոնից գնացել եմ հյուր մյուս սալոնին, այսպես հարևան սալոններում ենք աշխատում համարյա թե, ու շատ հաճելի ժամանց անցկացրեցինք, հետո որից հետո ես իհարկե եկա տուն ու ամսի 18-ը ուղղակի չեմ նկարահանել, ամբողջ օրս անցել է այլ աշխատանքային կարգավիճակում։ Իմ սիրելի վարդս ամսի 18-ին իմ հաճախորդն է եղել, սա իր գեղեցիկ սալոնն է, ուղղակի գեղեցիկ դեկորները նկարահանեցի ձեր համար ցուցադրեմ, ինչպես հասկանում եք ամեն անգամ շորտ վիդեոներում, կարճ վիդեոներում տեղադրում եմ իմ յուրաքանչյուր վլոգից մի փոքրիկ այսպես փոքրիկ տեսանյութ նախորոք, որպեսզի մի փոքր նամյոք, որ թեմա կլինի շուտով, մի խոսքով սիրելիներս հաճելի ժամանակ անցկացրեցինք, զրուցեցինք, ամսի 18-ին ինքը ինձ հյուր եկավ և ահա ես արդեն տանն եմ աշխատանքից հետո ու ինչպես միշտ վարդս դատարկաձեռն չէր եկել, ուզում եմ իրեն բերած նվերները ձեզ հետ կիսվել ցույց տալ, Փիսոն ինչպես միշտ իրեն անկարգի պես է պահում։ Հաճախորդուհիս, ավելի ճիշտ ընկերուհիս եկել էր իմ մոտ, ով հետ արդեն բացել ենք, բա ով չկա, որ այստեղ անալիզ չանի, տեսնենք ինչ ենք ստացել նվերներ, ուզում եմ ցույց տամ նվերս։ Մի անգամ եւս խորին շնորհակալությունը հայտնեմ, էլի ջղայնացել եմ, ասել եմ ինչ ես բերել, բայց ասում սիրում եմ ասում որ տանում ես, այսպես տոպրակից գեղեցիկ հանում ես, վլոգներիդ մեջ նկարում եւ տեղադրում ես։ Մի հատ տեսեք էսով աստե, հել է սրա մորդային, նվերները ինձ, պակետը Փիսիկին, արի Փիս տեսեք ինչ անում, սիրում եմ, Վարդս մի անգամ եւս քեզ շնորհակալություն սիրելիս, ապրես գեղեցիկ նվերների համար,
Գիտեմ փիսիկին շատ չէ սիրում, բայց փիսիկը քո նվիրած տոպրակը շատ հավանեց։ Փիսիկս, սիրուն ես։ Դու շատ լավն ես, չէ՞։ Դու շատ լավն ես, դե սպասի մի հատ տեսնենք, ես ինչա նվիրել մեզ վարդս։ Ժողովուրդ ջան, ամեն անգամ էս երեխան շնորհքով գալիս է ու որ ասում են խայտարականում է բալզամ для волос, իսկ էսի շամպուն для волос, ամեն անգամ այսինքն մի գեղեցիկ միշտ այս անգամ էս մի ձևնա բերել, որ տարբերվի դեռ իրեն նվիրած շամպուններից օգտագործում եմ, կոնֆետները շատ համով էր, գայթակղությանը չեմ դիմացել, արդեն ամուսիններով սուրճ ենք խմել, խնդրեմ, շատ համեղ կոնֆետներ էր, մի հատ փորձենք հեսա միասին էլի սուրճ կխմենք, այսպես վաֆլիներով, շոկոլադ հեպատ, գեղեցիկ և համեղ, մերսի վարդս, միշտ ուշադիր, միշտ շնորհքով իմ սիրուն աղջիկ, եվս մի անգամ ողջույններ սիրելիներս, որ կամերայի առաջ եմ դուրս գալիս, ուզում եմ միշտ բարևեմ ձեզ, ինչպես ասում են, աշխատանքդ, սովորածդ և ապրածդ կյանքը իզուր չես անցնում, եթե շրջապատում են քեզ շնորհակալ մարդիկ, հա։ Եղածը մի հատ շամպուն է, մի հատ բալզամ է, խնդիր չի, մենք էլ կարող ենք չէ խանութում գնել, կարող ենք գնել այն տեղերից, որտեղից ինքն է գնել, բայց ինչքան հաճելի է, որ քեզ հաճելի է, որ քեզ գնահատված ես զգում, ինչքան հաճելի է, որ շրջապատիդ մարդկանց շնորհակալությունն ես զգում, Այս ռուսներին մի հատ լավ խոսք ունեն, ասում են մելեչ но приятно, но это не мелочь, մելեչ այսինքն փոքր բան է, բայց շատ հաճելի է, բայց սա մելեչ չի իրոք, սա փոքր բան չէ, սա շատ մեծ սեր կա այս պահի, այս երևույթի մեջ, որը տրամադրված է դեպի ինձ, շոկոլադս ուտեմ, նոր ձեզ հետ խոսամ, համովա համի մասին կպատմեմ, այսօր մենակ ուտելու վլոգները, սպասը առավոտը եփեցինք, երանգ խմեցինք, քանի որոշեցի տնից դուրս գամ, այսօրվա բուք ու բորանը մի ահավորություն, մի ահավոր եղանակ էր, ահավորն էլ դեռ խոսքը չի, մի հատ շատ սարսափելի, բուք, բորան, մեքենաները չեն շարժվում, հա մարշրուտկան կտաներ կհասցներ, բայց ես այսօր տեղ չէի հասնի, հոգնածությունից տունն էլ ենքան ցուրտ էր, պարկել եմ աչքս կպելա, վերմակը գցեցի վրես տակացա, այդպես էլ քնել եմ շորերով, ոչինչ այսօրն էլ թող էսպես անցնի, ամբողջ օրը վազքի մեջ ենք, հոգնում ենք, միակ բանը, որ մեղք էր ամուսինս, որ ոտքով գնաց գործի, տրանսպորտով ոտքով էլ հետ է գալիս, բայց իր ընտրություններ, չնայած իր ընտրություններ չի պետքա գնա աշխատանքի, ուղղակի կարող էինք այսօր չգնալ, կարող էր այսօր չգնալ այս եղանակի պատճառով, բայց դե այս եղանակները մի օրով չի, մի ժամով չի անդադ լինելու է, աշխատանքը աշխատել է ուզում, տունը պահել է ուզում, կյանքը ապրել է ուզում, այդպես, ինքը գնաց աշխատանքի, ես էլ տնային գործերով, հիմա այսպես ձեզ հետ զրուցում եմ, բայց արդեն օրս ավարտվել է, մութ է մեր մոտ, տեսակ արդեն կադրի մեջ, թե ինչպիսի անտանելի եղանակ էր, ամբողջ օրը ձյուն է եկել, ասում են, որ դեռ մի օր էլ գալու է մի ամբողջ օր, հիմա մտածում եմ, ինչ պատրաստեմ, որ կարողանանք այս ցրտերին դիմանանք, մի հատ գեղեցիկ բիսկվիտնի տորտիկ եմ ուզում պատրաստեմ, բայց ոչ կրեմային, հա, այսպես թեկուզ պրոստը բիսկվիտ խեմ, արդյունքով կկիսվեմ, որովհետև այդ ալյուր լցրու, ալյուր խառնի, ինչեր արա, այդ տեսարանները կադրի մեջ հոգնում եմ, մի անգամ եւս եմ ասում, որ ես վիդեովլոգեր չեմ խոհարարական, դրա համար իմ վլոգները նման չեն, հենց մի անգամից էկրանը բացվեց ու սկսվեց իմ ռեցեպտները, ես ռեցեպտներ չեմ նկարահանում, ես նկարահանում եմ իմ կյանքը, իմ առօրյան, ու ինձ համար հետաքրքիր են այն մարդիկ, ովքեր հետաքրքրորեն, ովքեր, ասենք այսպես,
իրոք հետաքրքրված են եւ հետեւում են իմ կյանքի առօրյային, այսինքն ես իմ վիդեոների մեջ գրում եմ ամսաթվերը անպայման, վիդեոյից մոնտաժները բավականին դեպի լավն են գնացել, մասնագիտությամբ էլ շատ են հարցնում ով ես, վերջերս եմ նկատել, որ իմ տեսանյութը են, որ դիպլոմներով հանդերձ, ամեն ինչով հանդերձ, որ ունեցել եմ, չկա, ցնդել եմ, չգիտեմ, ես եմ ջնջել, թե փակել եմ, թե YouTube-ն է ջնջել, չգիտեմ։ Դրա համար մարդիկ շատ են մտնում, հարցնում ով եք։ Կունենամ մի տեսանյութ, որտեղ կցուցադրեմ իմ բոլոր դիպլոմները, ով եմ ես, ինչ եմ ես, ինչպիսին եմ ես, բոլորդ արդեն գիտեք, կարիք էլ չկա բացատրելու։ Բայց ունեմ նոր հետևորդներ եւ կլինեն դեռ նոր հետևորդներ, որոնք կուզենան իմանալ։ Այդպես մի թեթև մի հատ վլոգ կտեղադրեմ ձեր համար։ Աշխատանքից բնույթն այնպիսին է, որ ուրախանում եմ բլագադարնի հաճախորդներիս էմոցիաներով, հա։ Այսօր մեր սալոնի կողմից բոլոր սպասեք հիշեմ, բոլոր օձիվները կարդացել եմ։ Այսօր մեր սալոնի սայթում իմ հաճախորդների օձիվներն եմ կարդացել եւ ինչքան հաճելի է, երբ որ այնտեղ կարդում ես նաեւ քո անունը օձիվների մեջ, որ մարդիկ գնահատում են քեզ, քո արարքը, շնորհակալ են նաեւ քո արարքի համար, քո մասնագետ լինելու, քո մարդ-տեսակի, քո տված աուրայի մթնոլորտի համար։ Իմ համար ուղղակի դա չեմ կարող ասեմ ինչերից վեր է։ Մի անգամ ուղիղ եթերս միացրած էր մնացել, աղջիկները լսել էին, որ ես ոնց եմ ռուսերեն խոսում, ոնց եմ ռուսերեն բացատրում, ժողովուրդ ջան։ Իհարկե, որ իմ մասնագիտության մեջ ես աշխատում եմ դառնալ լավը ու լավագույնը եւ իմ հաճախորդներին տալ մաքսիմալ ինֆորմացիա, որպեսզի հասկանալով գան իմ պրոցեդուրաներին, հա, այսպես կոչված, ոչ թե գան մտնեն պարկեն ինչ-որ մեկը իրենց մի բան արեց, այդ պրոցեդուրայի կոչված անունը նույնիսկ չիմանան, չհասկանան ինչու է այդպես կոչվում ու թողնեն գնան, այդպիսի նման բան չկա, իմ հաճախորդները բոլորը ինֆորմացված են ու դա շատ հաճելի է թե ինձ, թե իրենց։ Դա իմ մեթոդն է, այդպես եմ աշխատում, ես այդպես եմ սիրում ազնիվ լինել հաճախորդներիս հետ։ Ինչի արդյունքում էլ գեղեցիկ օձիվներ լսեցի, այսօր կարդացի, ինձ լավ զգացի։ Բացական գրողները միևնույնն է գրելու են, բայց չկար ոչ մի բան բացական։ Քիչ էին իմ օձիվները, որտեղ քիչ են իմ հաճախորդները այս նոր սալոնում։ Շատերը ուղղակի անմիջական հենց այդպես են գրում, միայն այն, որ գրում են Անելիա, мы только к тебе записались, запишемся только к тебе, պարտադիր չէ ամեն ինչ իրանք օձիվի ձևով ներկայացնեն Yandex-ով, որտեղ որ կա մեր սալոնը։ Yandex դվագիս այդ բոլոր հարթակներում կարող եք գտնել մեր սալոնը, գրում եք Լիլիտոն, այնտեղ բացում է։ Կարող եք գտնել նաև Վիբրած մաստերա, բացում է ինձ, մեր մաստերների նկարներով, կարող եք ինձ նկարով տեսնել, գտնել եւ հիանալ օձիվներով ու գրանցվել մեր պրոցեդուրաներին ու համենալ իմ մոտ։ Ես միայն ուրախ կլինեմ իմ Ռուսաստանաբնակ սիրելի հետևորդներ, ովքեր ապրում են Հայաստանում, միգուցե մի օր բյուտիզեն հայտարարեմ եւ կամ Հայաստանում օր անցկացնեմ հանդիպում հետևորդներիս հետ իմ աշխատանքներով, իմիջիայլոց հետաքրքիր կլինի, ասեմ ձեզ, լավ էր։ Արջևում լավ հանդիպումներ ունեմ, շատ հանդիպումներ ունեմ պլանավորած այստեղ առայժմ ու հետաքրքիր տեսանյութեր ունեմ ձեզ ներկայացնելու։ Մի անգամ եւս եմ ասում, երբ որ իմ տեսանյութերին, իմ բառերին, իմ արտահայտություններին, իմ շարժուձևին նման բաներ եք նկատում ինչ-որ միտեղ, հիշեք, որ ես չեմ իրենց կրկնօրինակել, իրենք են ինձ կրկնօրինակել, որովհետեւ արդեն շատ վաղուց չեմ հետևում ոչ մեկի էջին, ոչ մեկին, որպեսզի կրկնօրինակեմ, կամ էլ այնքան ուղեղս հերիքում է, այնքան մակարդակս հերիքում է, ոճս այնքան հերիքում է, որ չկրկնօրինակեմ ոչ մեկին։ Ես նկատում եմ, ես գիտեմ, ես տեսնում եմ եւ զգում եմ, որտեղ են այդ կրկնօրինակումները։ Դա եւ հայկական եւ ռուսական հետևորդների, վլոգների ու տարբեր երևույթների մեջ եմ նկատում։
Ինչևէ, շնորհակալ եմ, ուրախ եմ, բայց ձեր հպարտությունը մի կողմ դրեք, մեկ-մեկ ասեք, վայ, այս աղջկանից էս ինչ բանը սովորեցինք, ես ինձ ուղղակի շատ լավ կզգամ դրանից, իսկ ձեր պատիվը դրանից չի ընկնի, լավ հիշեք։ Լավ մնացեք։ Օրս սկսում եմ սրանց բարի լույսով, այս արջուկների սեմեյստվան, նայք սրան։ Ռադուգան մենակ մեր տամպոլի կովրիկն է, մի հատ ահա որ եղանակ է, ահա որություն, վազք սպրածա չեմ ցույց տալիս, նայեք։ Լսվում է քամին, վիճակը, իրավիճակը, տեսեք ես ինչ է կատարվում, պապա, ձյունը լրիվներ ստվեց, լը, ասենց, ծաբուրից ենքոն ոչ մի բան չի երևում, պատուհանը փակենք փայտացանք, շատ ցուրտ է, նոր տարուց էսի հիշատակ է մնացել մեզ։ Ստավանք ես ինչ ցուրտ է, հեռախոսս ինձ տեսնում եք մեջը, լսում եք քամուձենը, ահա որ, մեքենաները այսպես, տրակտոր երևի մի անգամ քշել է, իսկականից անցել, շատ ահա որ եղանակ է, ուսա սկսել է առավոտ լուսադեմին, գիշերը սկսել էր բարակ մաղել, այստեղ սկսել է լուսադեմին երևի, եւ դեռ 2 օր այսպես ձյուն է գալու, խնդրեմ, սա էլ հո ձմեռ չէր, այս տարվա ձմեռը ուժս էր, գնացինք Այսօր սպասենք եփելու։ Խորոք պատրաստել եմ մածուն, երեսի սերահանած է։ Իրանք 4%-անոց յուղենություն ունի եւ ոչ պակաս 3-6-ից 4% ժիրնոստը։ Ձուն շատ մեծ օծու էր, սպիտակ մեծ էր, սպիտակուցը նայեք ինչքան շատ է, այնքան փոքրիկ ամանը լցվել է։ Հիմա կխառնեմ ջրի հետ ու ձուն կխառնեմ, կլցնեմ մածունի վրա, մի լավ կտրորեմ, ջրով մի քիչ կբացեմ, ձավարը պատրաստ է։ Ձավարս պատրաստ է, այսպեսի ձավարով եմ եփել, այս որ գրած էր գյուղի ձավար, սենց մարկան այսպես գրված երևի, ել չեմ հանում, հեսա հատիկները սպիտակ ձավարը։ Խաշված պատրաստ է արդեն։ Իրենից մի հատ արագի մեջ կարդում եմ, ուրեմն բաղադրատոմսը նայեք սպաս։ Ուրեմն նախորդ քաշել ձավարը, խառնել մածունի հետ 1 ձու, կաթ, սմետան ու լավ տրորել, բայց ես կաթը չեմ խառնի, ոչ էլ սմետանը, միայն ջուր կավելացնեմ մածունին, որովհետև ուզում եմ որ համ նոսր լինի, համ էլ ուզում եմ որ ուղղակի միայն կաթով չլինի, մածունով լինի, այդպես։ Այդ ամբողջը խառնում ես իրար արագ, հետո 1 ճաշիկ թալել ալյուր ես ավելացնում, տրորում ես առանձին ձավարից, ավելացնում ես ձավարի հետ, մածունի հետ, հետո խառնում ես իրար, դնում ես գազին, որ եփի։ Եփում արագ խառնում ես ու այնքան մինչև թանձրանա, հետո ավելացնում ես նաև համեմ կամ դաղձ։ Համեմ չունեմ այս պահին տանը, բայց դաղձում եմ, թեպուզ եւ նանա։ Ամեն ինչ էլ կավելացնեմ, համեմի համը ճաշի մեջ չեմ սիրում, դաղձի համը շատ եմ սիրում։ Հենց սպասի մեջ, մի խոսքով անցանք գործի։ Ուրեմն մածունը արդեն լցրել եմ, պատրաստել եմ, բայց բացեցի բանկայից հանեցի մեկ, մի տեսակ արդեն շաղված չէ, ինքը այսպեսին է, չգիտեմ ոնց որ շաղված լինի, հիմա ինչպեսին կստացվի, շատ խիստ չդատեք, դրա համար որոշեցի ամեն դեպքում մի քիչ կաթ ավելացնեմ, մի փոքրիկ կաթ ավելացնենք, չնայած կաթից ավելի շատ կշաղվի ու շուտ կշաղվի, հաստատ, բայց բոլոր ինգրեդիենտները սառնենք, սմետան չեմ ավելացնում, չեմ ուզում, ոչ յուղայնությունը շատանա, ոչ էլ ինչ-որ ձևեր ստանա։ Սիրում եմ թթվաշություն, սմետանը ավելացնում են քաղցրահամ դարձնելու համար։ Այս մի հատիկ ձուն, հիմա ձեր աչքի առաջ, խնդրեմ, այսպես։ Սախլցրեցի մատերս վրա։ Հիմա խառնենք ձուն շատ դեղիներ։ Խնդրեմ, խառնուրդն է, ձուն, այդտեղ ձավարն է պատրաստ եփված, այնտեղ էլ պետք է եփվի, հեսա մի հատ խառնեմ ու ցույց տամ։ Հիմա մի քիչ պետք է չափավոր լցնեմ, բայց երևի թե ամբողջ ձավարը, նայեք, եփված պատրաստ ձավարը, ամբողջովին պետք է լցնել այնտեղ։
Բրավո, ինձ թվում է շատ ջրիկ չի, շատ էլ թանձր չի, ալյուր չեմ գցի 100% չեմ ուզում, ծավալը հերիք է, ծավալն իրեն թանձրությունը կտա ջրին, հետո ես չեմ սիրում շատ թանձր։ Աղ պետք է ավելացնել վերջում, մի պուջուրիկ կարագ եւ իհարկե ունեմ չորացված դաղց, խնդրեմ, նայեք։ Դաղց ջրիկությունը ինձ թվում է բավարար է, դաղձը կարող եմ եւ հիմա ավելացնել եւ վերջում ավելացնել, քանի որ ինքը չոր է, տարբերություն չկա, գոնե կփափկի մինչեւ վերջ։ Այդպես երևի ավելի հավանական է վերջում կավելացնեմ, մի կտոր անգամ մեջը տանենք տնենք գազին, թողնենք եռան եւ հույս ունենանք, որ շուտով կունենանք շատ համեղ կերակուր։ Երբևէ sense բան, մեջտեղը չի աշխատում, ծայրերն են աշխատում, մեջտեղի սպիրալը երևի փչացել է, թուլացել է։ Այստեղ հեսա կասեք լակոտ այս այն ժողովուրդ, իմ գազը լակոտ չի, իմ գազի երեսի տեֆլոնը մաշած է ուղղակի։ Ինքը ստիկլո է, բայց տեֆլոն ունի վրան քաշած, տեֆլոնով է, ինքը շատ արագ ցարապը, շատ անվորակ գազի պլիտա էր, էլեկտրական պլիտա էր։ Նայում եք վերևը, սիրուներևը ամեջը, բայց ամեն դեպքում այս մեկից սա միացավ։ Գտնում եմ, որ ավելի ճիշտ է այդտեղ դնեմ, որպեսզի կողքերից շուտ է տականում, բայց մեջտեղը վառվում է։ Կողքերից ատո խառնում ենք հաճախակի։ Գնացինք տանենք տնենք, այսպես տեղադրեցինք եւ անոնց մեջ պետք է խառնել, խառնենք մինչեւ վերջ, ինչպես ասում են, պայքար մինչեւ վերջ, հա։ Խառնենք պայքարին եփելու համար։ Այսպես։ Տեսնենք, երբ պատրաստ կլինի, ծավալը արդեն պատրաստ է, ինձ թվում է 2 րոպե միասին եռան, այդքանը շատ հերիք է։ Կեռա, տեսնենք, կշաղվի թե չէ, որովհետև սա ինգրեդիենտները սառն եմ լցրել, մի ջերմաստիճանի էին։ Կշաղվի, շաղված կուտենք, չի շաղվի, կասենք մալադեց, մենք էլ կարացինք, սպասեցինք, դե առայժմ ավարտը մոտ է։ Ինչ խառնում ենք այնքան, մինչև սկսի եռալ, հա, արդեն եռում է։ Այստեղ խառնեցինք, մինչև լավ եռա, հիմա շաղվածություն չկա, բացարձակապես մի քիչ նոսր է եփի, հետո կավելացնեմ աղն ու կանաչին։ Կանաչին ավելացրել եմ, անջատել եմ գազը արդեն, ճիշտաբեր եռում է, մի հատ փորձարկենք, նայեք, աղ ավելացրել եմ, կանաչին արդեն ավելացրել եմ, տեսնենք ինչ տեսք ունի, մոտիկացնեմ, տեսեք, կանաչին ենք բավականին ջրիկ է, ուղղակի ծավալը շատ եմ ավելացրել ու կարագն եմ ավելացրել, հիմա տեսնենք, համտեսենք, գեղեցիկ բաժակի մեջ, այսպես, տեսնենք ինչպիսին է ստացվել։ Հա? Все-таки, наверное, да. Քնամ մի քիչ շատ եմ գերմել են, պարապ նստում եմ վերի, ինչ ընդել այդ միզատ կանեմ։ Так я куда иду? Քիչ ողորմա տեսնենք ինչպիսին է։ Գնացինք անուշանենք։ Սա մի փորձարկեմ։ Շատ համով է։ И все же моя еда просто по погоде. Холодная погода и моя красивая кружка. Անուշուտենք։ Մի քանի հատ էլ թարմ ու գեղեցիկ նանայի տերև էսպես կոչված։ Բերեք։ Վերջի վերջո վերջնական համտեսենք։ Այսպես։ Եվ իհարկե վերջի վերջո պետք է համտեսենք, այսպես։ Դուք ինձ տեսեք այնտեղ այն կադրի մեջ։ Շատ համեղ է, շատ։ Մի հատ էլ էսպես համտեսեմ, որ հավատամ։ Իդեալական։ Մամ ջան, կարոտից մեռնում եմ։ Շնորհակալ եմ։
Բաղադրատոմսի համար։ Այս կտալը շատ մեծ է։ Սա գնաց տատուստու։ Վարձնենք մի հատ նոր և նուրբ կտալ։ Թեյ կտալից մեծ, սովորական կտալից մի քիչ փոքր։ Իսկ ես ոնց կարամ չուտեմ մի հատ նանայի տերևի հետ։ Ես որ հանում ավելի սիրուն կլինի, այդպես։ Սիրելիներս, մայրիկի կարոտը ուրիշ բան է։ Մայրիկիս անդադ հիշում եմ, որովհետև այս շաբաթը իրեն կյանքի վերջին շաբաթն է։ Դժվար է իմ համար, շատ դժվար է։ Կարոտում եմ անընդմեջ, հասկանում եմ բոլորդ կասեք, էլի ջան հարմարվի, վիշտ է, դժվար է, ցավ է, հարմարվում ենք, ապրում ենք, աշխարհիկ կյանքը այդքանով ավարտվում է, բայց կյանքը դրանով չի ավարտվում, ես դրանք բոլորը գիտեմ, բայց մայրիկիս կարոտելու իրավունք ունեմ, մայրիկիս սիրելու իրավունք ունեմ և մայրիկիս հիշելու առավել ևս հիշելու շատ մեծ իրավունք ունեմ։ Ու հիմա ամեն ինչ հիշեցնում է իրեն, ես դրանով ապրում եմ, որովհետև իրեն տեսնում եմ դրա մեջ։ Բոլորիս լավ որ մեր կերածն էլ անուշ լինի, ձեզ էլ բարի դիտում, առայժմ սիրելիներս։ Դե սիրելիներս, իմ օրն էլ այսպես ավարտվեց, նայեք արդեն երեկո է, ժամը ընդամենը 5 կամ 6-ն է, տեսեք ինչ մութ է, թե տունը, թե ընդհանրապես, այստեղ շատ շուտ է մթնում, շատ շուտ լուսանում է, լուսաբացը շատ շուտ է բացվում, ինչևէ, ձյունը դեռ չի հանդարտվել, անընդհատ գալիս է, մառախուղը մի քիչ հետ է քաշվել, ինչպես տեսնում եք, զաբորի հետևից մի քիչ ծառերը գոնե երևում են, ցերեկը ամբողջ մառախլապատ էր, այսպիսի հետաքրքիր եղանակ էր, որը համոզեց, որ ընդհանրապես տնից դուրս չգանք, որոշ գործեր ունեի տանը անելու արեցի ու մնացի տունը, Հելովինի նման երջանկություն այս կյանքում, ինչ ենք անում, ամուսիններով գնում ենք սուրճ խմենք, հետո կմիանամ ուղիղ եթեր, այսօր այսքանը սիրելիներս, բոլորիդ բարի գիշեր, միացեք իմ էջին, ճլեմ կոտում ամեր պիսոն, կիսվեք իմ տեսանյութերով, եթե ձեզ հետաքրքրում է, հաճելի է և լայքեք, մեկնաբանեք, միշտ հետաքրքիր է ձեր կարծիքները լսել, իմանալ։ Ռոմանտիկուս, ստաց սրջենք, ինչ ունենք ստեղ, կոնֆետներ, մթության մեջ նստած կոֆե ենք խմում, չեմ սիրում այս զալի լույսը, որ վառած է լինում, հենգիժն էլ ընդեղ քնած է։ Կարամ իմանամ էդ ինչ ես փնտրում, սիրելի Փիսո, մեր կոնֆետի համանում, что ты там ищешь, արա։ Հլա, լպստում անդիր քաղցր բանակ դեր, тебе сладкое нельзя, բաց բան կա մեջին։ Ինչ ունենք ստի արա, սպաս տնամ, դու գիժ ես, այս ատերից նա, սրա հոտին հետ է եկել, քաղցր քեզ չի կարելի կորի հիմար, հետներս կոֆե ախվում, հեռը կցեք, են էլ կնում ամիշտ ընդե, որդե որ իրան չեն սիրում, тебя папа не любит, արա, иди отсюда, ты прям с нами уже, то кормишься, то сидишь. Уходи, հլը ոնց է ուտում, այ հիմար, այ գզյուկ, ոյս, չի կարելի կորանալու ես, չի կարելի ասեցի, ինչքան լպստեցիր բոլա, հլը, քաղցր է, պեսոկ կոտա ես, են սուխարիկներից է, ամոտ քեզ ամոտ, որ մի բան ասում են, չի կարելի, ուրեմն չի կարելի, ոնց չսիրես ես գժին,